ես երկու իրար հետ օգտակարծված իրադարձյալ մասին եմ ուզում խոսել։ Հալո։ Այդ օգտագործենք այս հնարավորությունը իրազեկելու մեր հայրենակիցներին ստեղծված իրավիճակի մասին։ Տեսեք, երկու շաբաթը Արցախում ապրող մեր հայրենակիցները գտնվում են ադրբեջանական սադրանքների տեղեկատվական, քարոշական եւ հոգեբանական գրողների ներքո։ Շփման գծի հարակից հատվածներում գտնվող մեծ թվով բնակավայրեր գրակահերթերի արկակոծության եւ տարբեր սպառնալիքների ներքո են։ Ադրբեջանական կողմը Արցախի տարբեր բնակավայրերում Արցախոսների միջոցով կոչեր եւ սպառնալիքներ են հնչեցնում մեր հայրենակիցների նկատմամբ։ Կոչ են անում մեր հայրենակիցներին թողել Արցախը եւ հեռանալ։ Հակառակ դեպքում սպառնում են դա անել ուժի կիրառման միջոցով։ Շատերը տեղյակ են, որ Հայաստանից Արցախ գնացող գազատարը պայթեցված է եւ 10 օր է, շուրջ 10 օր է մեր հայրենակիցները գտնում են բավականին ծանր վիճակում։ Ըստ էության Արցախում կա էներգետիկ ճգնաժամ եւ անկախ այն հանգամանքից, որ նշվում է, որ բանակցվում է գազատարը վերականգնելու ուղղությամբ, ադրբեջանցիները որևէ երաշխիք չեն տալիս, որ հետագայում նմանատիպ իրավիճակ չի ստեղծվի։ Բոլորիս համար ակնհայտ է, որ Ադրբեջանի նպատակը Արցախի հայաթափումն է եւ Արցախի այս պահին հայկական վերահսկողության տակ գտնվող հատվածի նկատմամբ ամբողջությամ օկուպացիայի իրականացումն է։ Սրա զուգահեռ Հայաստանում իշխող ուժը ներկայացնող տարբեր քաղաքական գործիչներ հայտարարում են, որ իրենց համար քննարկելի է Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում կարգավորելու հարցը։ Սրանք պատահական հայտարարություններ չեն։ Սրանք պատահական հայտարարություններ չեն։ Սրանք բխում են նրա սպառագլխի Նիկոլ Փաշինյանի հատկապես վերջին շրջանում հնչեցած հայտարարությունների տրամաբանությունից։ Այսինքն կա զուգահեռ երկու գործընթաց։ Ադրբեջանը մի կողմից ագրեսիայի միջոցով փորձում է հայաթափել Արցախը, Հայաստանի իշխող ուժը իր հայտարարություններով կանաչ լույս է վառում նրա համար։ Այսօր մենք եւս մեկ անգամ հավաքվել ենք այստեղ ոչ ասելու Հայաստանի եւ Արցախի թուրքացմանը, ադրբեջանացմանը եւ եւս մեկ անգամ վերահաստատելու մեր այն մտածումը, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում եւ մենք ամենիջ անելու ենք բարդ ուժ տալու համար։